թվականների, նաև ֆինանսական հաշվետվություններին, բոլոր։ Լևոն Լևոնյան։ Բարև ձեզ, հարգելի երևանցիներ, հարգելի ավագանու անդամներ, հարգելի պարոն փոխքաղաքապետ։ Պարոն Սուքիասյան, եթե ամեն ինչ այդպես վատ լիներ, եթե ամեն ինչ այդքան դաժան եւ դժբախտ լիներ, ինչպես որ դուք եք ներկայացնում, ուղղակի դուք այստեղ նստած կլինեիք, ոչ թե մենք, այդքան բան դա ֆիքսեք, էլի։ Ընտրությունների ժամանակ ժողովուրդը արդար, թափանցիկ ընտրությունների միջոցով իր քվեն տվել է համապատասխան քաղաքական ուժերին եւ ձևավորել է համայնքային եւ ընդհանուր պետական իշխանությունները եւ ինստիտուտները գործում են։ Ինչքան էլ փորձեք ճիգեր գործադրել, ստեղ իմիտացիաներ ստեղծել, մեկ հատ ձեզ մոտ դա չի ստացվելու, որովհետեւ ժողովուրդը ամենալավ ինդիկատորն է եւ տալու է ամենքին իր համապատասխան գնահատականը։ Մեր հարգելի ավագանու անդամը, ինչպես էր ձեր անունը, կներեք, պարոն Դանիելյան, ինչպես որ դուք տենց փորձում էիք այդ տեսաձայնագրությունը միացնել եւ ասել, բա հերթերը, հերթերը, ես կխնդրեմ դա մինչեւ վերջ միացնեք մյուս ձեր ելույթի կամ հնարավորության ժամանակ, որ կոնտեքստից չկտրեք իմ ելույթը եւ իմ միտքը, եւ տրամաբանենք եւ տարբերակեք մեկը մյուսից, երբ որ ես խոսում եմ նրա մասին, որ թաղապետարաններից, թաղապետերը կամ վարչության պետերը կամ այլ ինչ-որ պատկան իշխանավորներ միջնորդություն չեն անում իրենց հարազատների, մտերիմների, երեխաների համար, որպեսզի նրանք առանց հերթերը խախտելով իրենց երեխաներին, այսպես ասած, տեղավորեն մանկապարտեզներում, եթե մեկը, գեթ մեկը կբարձրանա եւ կկարողանա ապացուցել, որ իր երեխային կամ իր ծանոթի երեխային առանց հերթ, այսինքն հերթը խախտելով տեղավորել է մանկապարտեզ, ես ինքս ձեզնից ներողություն կխնդրեմ եւ ամբողջ մեր Երևան քաղաքի բնակիչներից ներողություն կխնդրեմ։ Դուք նման բան չեք կարող ապացուցել, դուք նման բան չեք կարող ասել, եւ իմ խոսքը դրա մասին է եղել, որ այդ երևույթին տգեղ մենք վերջ ենք դրել։ Հերթերը միշտ կան, հերթերը բնականոն հերթեր են, ոչ մեկ չի խցկվում հերթի մեջ, նորից եմ կրկնում, այդ ամեն ինչը ծրագրով կարգավորված է, Երևան մանկապարտեզ.yerevan.am կայքով օնլայն կարող եք հետևել բոլոր հերթերին։ Իսկ այ որ այս օտարված ժամանակին տենց ինչպես պարոն Սուքիասյան, դուք ասում եք 3.4 միլիոն դոլարով վաճառքի է հանվել այս մանկապարտեզը նախկինում գործող, մի հատ եկեք հետ գնանք, էլի հետ հայացք նետենք, հասկանանք ձեր նախկին քաղաքական կնքահայրերը, երբ որ տենց օտարման տակ էին դնում այդ պետական գույքերը, մանկապարտեզներն ու դպրոցները, քանի զրո պակաս էին դնում, 3000 դոլար թե 30,000 դոլար լավագույնը։ Մի հատ եկեք դա համեմատենք ու ամեն ինչ ձեզ համար կարծում եմ լրիվ պարզ կլինի։ Ինչի՞ չեք ուզում, ինչի՞ց եք վատ զգում, ինչի՞ չեք ուզում մտնեք այդ քննող հանձնաժողովի մեջ եւ դուք էլ մասը կազմեք, եթե տենց սրտացավ եք, եթե տենց ձեզ մեջ արդարությունը տենց բոցավառվում է, եթե դուք տենց մարտիկներ եք արդարության եւ հավասարության, բա եկեք միացեք, թե կարող է անուններ ի հայտ գան փոխկապակցված անձանց, տենց կամ հերթափոխությամբ նվիրատվություն կամ ժառանգականություն ստացած գույքերի մասով, որ ձեզ հարազատ լինեն այդ անունները, ինչ որ մեկին բարեկամ լինեն, ինչ որ մեկին խնամին, քաղավորը կամ ծանոթ բարեկամը լինեն։ Ես չունեմ իմ շրջապատում, ոչ իմ բարեկամական, ոչ իմ ընկերական շրջապատում գեթ մի տենց անձնավորություն, ով նման սխեմայի մաս կարող է կազմած լինի օտարման կամ օտարումից հետո նվիրատվության։ Ի դեպ, պետք է նշեմ, որ վերջին 5-6 տարիների ընթացքում մոտավորապես 70-ից 80 անուն գույք, անշարժ գույք, թե վարձակալական հիմունքներով անվերադարձ 99 տարի ժամկետով տրված է եղել ինչ-որ սուբյեկտների տնտեսվարող, դրանք այդ բոլոր պայմանագրերը խզվել եւ հետ են վերադարձվել համայնքի տնօրինմանը եւ համայնքի կառավարմանը։ Բա դրա մասին խոսացեք, Բուզանդի մեկ դրոպիրեկից եկեք խոսացեք, որ տարածքներ էին նվեր տալի իրար, տենց ասում էին գնացեք ձեր գրասենյակները բացեք։ Կարող եմ մի հատ բացենք, նայենք, տենանք այդ անունները, ում են տրվել, ում օրոք են տրվել, էլի ձեզ լիքը հարազատ մարդիկ դուրս գան այդտեղ։ Հնարավոր է։ Ամփոփեք, պարոն Լևոն։ Ամփոփում եմ, պարոն Փամբուխչյան։ Ինչ վերաբերվում է, պարոն Իսկանդրյան, ձեր այստեղ որ խոսում եք էլի տենց արժանապատվությունից, բարոյականությունից, ես կարծում եմ մեր արժանապատվության հասկացողության տենց մոտեցումներն ու պատկերացումները տարբեր են, որովհետև երբ որ դուք տենց այդ ցեխերը շպրտում եք ինչ-որ մեկի վրա, մտածեք և հիշեք, որ այդ ձեր ձեռքերն էլ են ցեխոտվում դրանով։ Նախ և առաջ պետք է մարդ ինքը լինի առաքինի, ինքը իր վարվելակերպի, իր գործողությունների մեջ լինի առաքինի, որպեսզի կարողանա օրինակը ծառայել և այստեղից ինչ-որ մեկին ինչ-որ մի բան փորձի հասկացնել կամ ինչ-որ մի բան մատնացույց անել։ Ասենք լիքը լավ բաներ է այս կառավարությունը իրականացնում, շատ տարբեր ծրագրեր բոլորի հանդեպ, բոլորի նկատմամբ, նաև մեր արցախահայերի նկատմամբ, ովքեր որ տեղահանվել են և հանգրվան են գտել Հայաստանում, և մենք մեր եղբայրների պես վերաբերվում ենք մեր քույրերին, մեր եղբայրներին, լրիվ եղբայրաբարո ընդունել ենք, ինչով կարողացել օգնել ենք, շատ-շատերն էլ ինձ տեսած կլինեն այդ օրերին Վայքում, երբ որ ես հաշվառման կետեր էին ստեղծվել և երբ որ ես օգնում էի փախստականներին, այդ գործընթացներին մասնակիցները, ներկաները կփաստեն, կարող պարոն Իսկանդարյան, կարող է և ձեր հարազատներից էլ այդտեղ լինեն, բարեկամներից, իրանք էլ կփաստեն, որ ես ինչ, շնորհակալ եմ հիշեցման համար, ես կխնդրեմ այդ ամեն ինչը չուրանալ, և երբ որ տենց միլիոններ եք հայտարարագրում, որ տենց կանխիկ միջոցներ ունեք, բայց ավելի կարիքավոր մարդիկ կան, բայց դուք այդ ամեն ինչը անտեսելով բնականաբար հասանելի օգնությունները, ձեր օժանդակությունները ստանում եք, բայց լռում եք դրա մասին։ Եթե տենց վատը ասում եք, խնդրեմ լավ կողմերն էլ ասեք, որ այո, պետությունը աջակցում է, որ այո, պետությունը փորձում է իր ամեն արցախցու մատը մտած փուշը հանի։ Ինչով կարող, այդ լավ բաներն էլ ասեք, խնդրում եմ մի մոռացեք։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, մեկ էլ եթե դուք վատ եք զգում, պարոն Սարգսյան, ստեղ եք, լսում եք, եթե դուք վատ եք զգում, որ իմ կոլեգան, մեր ավագանու գործընկերը ձեզ ասել է կամ ձեր թիմին է ասել, որ փող բաժանողների կամ, չգիտեմ, ընտրությունները կեղծողների քաղաքական թիմի ներկայացուցիչն եք դուք, և ձեր համար դա հանելուկ է, և մի ընդհատեք, մի ընդհատեք, մի ընդհատեք, անվանական ձեր վրա մի վերցրեք, նորից եմ կրկնում, եթե դա համար նոր բացահայտում է, ես պետք է ձեզ հիասթափեցնեմ և բացահայտեմ, որ դուք այդ քաղաքական ուժի պիլոտային դեմո տարբերակն եք։ Դուք այդ քաղաքական ուժի, ես, դուք, ձեր ուժը, Արշակ ջան, հեսա ես քեզ կասեմ ով, ես քեզ կասեմ, դուք այդ չեք լսում, չեք լսում, ավարտում եմ, դուք այդ քաղաքական ուժի, այդ ուժի դեմոպիլոտային տարբերակն եք։ Պարոն Լևոնյան։ Արմեն Քոչարյան։ Արմեն Քոչարյան։ Պարոն Սարգսյան, Արմեն Քոչարյան ներկա է դահլիճում։ Եղբայր, էլ մի վայրկյան։ Մի վայրկյան հələ, ժողովուրդ։ Արմեն Քոչարյան դահլիճում ա, թե ոչ։ Ձեր թիմակիցները որ լռեն, կհասկանանք, դահլիճում եք, թե չէ, պարոն Քոչարյան։ Պարոն Քոչարյանի բարձրախոսը մի ասեք, իր ելույթի հերթն ա։ Սխմեք, որ միանա այդ, առանց սխմելու չի միանա։ Ասում է, նոր ասում է, էլի կարմիր լույսեր ա վառում, դրա համար էի ասում։ Նախ անդրադառնամ, որ ասում եք Արցախցուն, պարոն Լեոնյան, փուշ եք հանեմ մատից։ Այդ Արցախցու տունը, տեղը, հողը, ստեղծածը, արածը հանձնել են ձեր քաղաքական ղեկավարները։ Լռեք, թողեք խոսամ։ Լռեք, թողեք խոսամ։ Հանձնել եք, հիմա փուշ եք հանում։ Մարդու տուն, տեղ, սաղ թողել են, եկել են, հասել են, ստե փուշ ենք հանում մատից։ Այդ նույն ձևով էլ տրանսպորտի համար էիք ասում, ասում եք, բան ենք արել, էժանացրել ենք։ Դուք թանկացրել, դուք ինչ, յանում թե էժանացրել եք, ինչ եք արել, դուք ոչ մի բան չեք արել, դուք հանձնել եք, մատից է փուշ չեք հանել։ Ձեզ ոնց պետք է, ոնց որ հիմա այս մանկապարտեզների հարցով շոու եք սարքել, նույն ձև էլ այդ փուշերն եք հանում, էլի, ում որ պետք է։ Երկրորդ, այդ որ դուք ասում եք, եթե ճիշտ, եթե, ներողություն, եթե ամեն ինչը ճիշտ լիներ, դուք նստած կլինեիք այստեղ։ Դուք ոնց որ մոռացել եք, դուք ինչպես եք այդտեղ հայտնվել, ապօրինի։ Մարդիկ ընդդիմադիր ձևանալով եկել միացել են ձեզ և անասնագողությունով քվեարկել եք, քաղաքապետ եք անօրինական ընտրել։ Այ տենց եք այդտեղ նստած։ Եվ այո, ճիշտ եք ասում, քաղաքացին է գնահատականը տալու։ Քաղաքացին իր գնահատականը տվել է, թե Գյումրիում, թե Փարաքարում, թե մնացած համայնքներում, որտեղ որ փորձել եք ապօրինի, լռեք դուք, Լռեք դուք տոլարչի, ահա մի հատ կոռեկտ Պարոն Քոչարյան, մի հատ ձեզ կառավարեք, պարոն Քոչարյան։ Պարոն Քոչարյան, մի հատ ձեզ խնդրում եմ կառավարեք։ Այդ հանձնաժողովները, որ ստեղծում եք, այս ձեր գործընկերները այդ հանձնաժողովներին չեն ներկայանում, արհամարհում են։ Այդ դրա համար եք ստեղծում այս հանձնաժողովները։ Այո, այդ որ ասում եք քաղաքացին է տալու, այդ քաղաքացուն տեսել ենք ոնց եք այս նույն մանկապարտեզներին խոստումներ տալու, մասիվում հավաքել եք եւ ու բան եք կիրառել, ռեժիմը Արա թող խոսան, չես հասկանում որ չի կարելի։ Հարգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ, Տիկին Խաչատրյան, Այդ նույն մանկապարտեզների աշխատողներին հավաքել եք մասիվում, այ տենց եք այս ատեղ նստած։ Եվ քաղաքացին այո տալու է ձեր գնահատականը։ Այսքանը։ Հայկ Միրզոյան։